Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Շնորհակալ եմ, պարոն Վարդան Պիկինջորակյան, հարցը մի Հռոմի կառավարության վերաբերյալ քննարկումները բավականին ակտիվ են գնացել վերջին շրջանում հանրային շրջանակներում և կարծում մեծ հետաքրքրություն է ներկայացնում դատանի մասին, դատանի կառավարության բավարարացման և առասարակ դատան իրավազորության ճանաչման այս նախագիծը, որը նախապատմությունը երկու բառով ներկայացնեմ, թե որտեղից էր գալիս, կհիշեք, որ կառավարությունը այս նախագծին հավանություն տվեց դեռ 2022 թվականի դեկտեմբերի 29-ին և իրականում այս հավանություն տալու տրամաբանությունը հիմնականում այդ պահին պայմանավորված էր սեպտեմբերին 2022 թվականի Հայաստանի Հանրապետության դեմ տեղի ունեցած տայնածավալ ագրեսիայով և ագրեսիայի ընթացքում կատարված մի շարք կոպտագույն պատերազմական հանցագործություններով Հայաստանի Հանրապետության տարածքում նկատի ունեմ։ Կիշեք Սև լճի շրջանում տեղի ունեցած զազրելի գնդակահարությունը և այլ կոպտագույն պատերազմական հանցագործություններ, որոնք փաստացի նաև դատարանի իրավազորությանը ենթակա պատերազմական հանցագործություններ են, և նաև ի թիվս արի նաև այս պատճառներով էլ նախաձեռնվեց վերստին վերսկսվեց վավերացման գործընթացը, որը ժամանակին կասեցվել էր, 2004 թվականին կասեցվել էր, քանի որ 2004 թվականին ընդունվել է համանրական դատանի որոշում, որով ճանաչվել էր կանոնադրությունը համանրությանը հակասող երկու կետով, մեկը վերաբերվում էր կոմպլեմենտարությանը սկզբունքին, դատանի, մյուսը վերաբերում էր ներում համաներում շնորհելու հնարավորությանը համանրությամբ նախատեսված և այդ տրամաբանության համապատասխանությանը կանոնադրության դրույթներին։ Եվ վավերացման գործընթացը և իրավազորության ճանաչման մասին նախագիծը նախաձեռնելուց հետո, հաստատվելուց հետո ուղարկվեց բնականաբար համանրական դատարան վերստին և ուղարկման համար հիմք հանդիսանում էր այն հանգամանքը, որ 2004 թվականից ի վեր արդեն առնվազն երկու անգամ համանրությունը ենթարկվել է բավականին համակարգային և լայնածավալ փոփոխությունների, և նաև ի թիվս այլի նաև այն դրույթները, որոնք համանրական դատանը քննարկել էր 2004 թվականի իր որոշման մեջ, նաև ենթարկվել են որոշակի փոփոխությունների, և դրա համար կրկին կառավարությունը համարեց անհրաժեշտ վերստին ներկայացնել հարցը համանրական դատանին և կրկին անգամ ստանալ գնահատականը, նաև հաշվի առնելով ոչ միայն այդ ֆորմալ փոփոխությունները, նաև այն հանգամանքը, որ ավելի քան 15 տարի, 17 տարի էր անցել նշված որոշումից, և բնականաբար նաև տեղ ունեցած ընդհանուր իրավական զարգացումները և մոտեցումները որոշակի փոփոխությունների ենթարկվում են բնականաբար ժամանակի ընթացքում տեղ ունեցող զարգացումների ֆոնին, և բնական է այս ամբողջ հանգամանքը և ենթատեքստը և հաշվի առնելով կառավարությունը դիմեց կրկին համանրական դատան, համանրական դատանը քննարկեց կանոնադրությունը և կանոնադրության համապատասխանության հարցը համանրության, իմիջիայլոց շեշտեմ, որ փաթեթը ամբողջությամբ է ներկայացվել համանրական դատան, նկատի ունեմ թե իրավազորությունը հետադարձորեն ճանաչելու մասին բնականաբար նախագիծը և թե նաև բուն վավերացման մասին նախագիծը, որը փաստացի մեկ նախագծով է իրականացվում, և դատանի դիտարկելը ամբողջական այս նախագիծը, և դատանը պարզ արդեն մարտի 24-ին 2023 թվականի կայացրեց որոշում, որով հաստատեց, որ կանոնադրությունը փաստացի համապատասխանում է այս համակրության պես համանդրության այսօրվա գործող մեր համանդրությանը, որը պաստացի դուրբացեց արդեն հետո այն ազգային ժողով ուղարկելու և վավերացման գործընթացը շարունակելու նպատակով։ Դատարանի մասին երկու բառով բնականաբար, որպեսզի նաև ավելի ծանոթ լինի հանրությունը, որ վստահ եմ ծանոթ եմ, բայց ևս մեկ անգամ կարծում չի խանգարի, որից քննարկենք կամ լուսաբանենք, որ դատանը իր իրավազորությունը իրականացնում է մի շարք հանցագործությունների համար պատասխանատվություն ենթարկելու նպատակով, մասնավորապես ցեղասպանություն, մարդկայինության դեմ ուղղված հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, և նաև կան նոր փոփոխություններ կանադրության մեջ կատարված, դա Կամպալայի փոփոխությունն է 2010 թվականին, որով և ավելացվել է ագրեսիայի հանցագործությունը այս հանցագործությունների շարքին, չնայած այդ հանգամանքի մենք այս պայդրությամբ շեշտեմ, որ վավերացնում ենք սկզբնական տեքստը կանոնադրության առանց այդ Կամպալայի փոփոխության, որովհետև կարծում ենք, որ քանի որ արդեն սկզբնական տեքստը որոշակի գործընթաց անցել էր և համանրական դատանում արդեն քննարկվել էր,
դեռ նաև այս խնդիրը կար հաղթահարելու, սկզբնական տեքստը վավերացնել, հետո արդեն կարող են քննարկել նաև կամպալայի փոփոխությունները վավերացնելու մասին։ Բայց ամեն դեպքում սրանք են հանցագործությունները, որոնք ենթակայ են դատային իրավազորությանը, պարզ է, որ հանցագործությունները ծանրագույն հանցագործություններ են, դրա մասին կարծում կարիք չկա ավելի ավելորդ խոսալու, ցեղասպանություն, պատերազմական հանցագործություն և նաև մարդկայնության դեմոված հանցագործություններ, նաև ագրեսիան։ Եվ ցավոք սրտի ճիշտն ասած, այս նախագծի անհրաժեշտությունը կրկին ու կրկին վերաիմաստը, վերահիմնավորվում է այն իրադարձությունները, որ տեղի ունենում այն այսօր։ Եվ Լեռնային Ղարաբաղի տեղահանվող մեր տասնհազարավոր հայրենակիցները, որոնք բռնի տեղահանվում են փաստացիորեն և գալիս են դեպի Հայաստան, սա ևս նաև կարծում ենք, որ կանադրության շրջանակներում կանադրության իրավազորությանը ենթակա հանցագործության շարքին է դասվում, որպես մարդկայնության դեմոց հանցագործություն, եթե հարցեր լինեն այս մասով, կարող ենք ավելի մանրամասն քննարկել։ Եվ սա կարծում ևս մեկ անգամ վերաիմաստավորում և հիմնավորում է այս գործընթացը նախաձեռնելու անհրաժեշտությունը։ Եվ սա կարծում եմ և վավերացման հետ կապը, նաև երկու մասով են կարծում եմ մենք իրականացնում գործընթացը, դա էլ փորձեմ ավելի մանրամասն բացատրել։ Կառավարությունը առաջարկել է նախագծով նախ հետադարձորեն ճանաչել դատան իրավազորությունը սկսած 2021 թվականի մայիսի 10-ից և դա հիմնվում է կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի վրա, որը փաստացի այդ հնարավորությունն է տալիս որոշակի հետադարձ ուշ տալ կանոնադրությանը, որը նաև հնարավորություն է տալիս արդեն իմ նշած մայիսի 10-ը ընտրված ժամկետը պարզ է հասկանալ, եթե ինչի է ընտրված մայիսի 10-ը, որովհետև 2021 թվականի մայիսից ադրբեջանական զինված ստորաբաժանումները սկսեցին արդեն ներխուժել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, և դրանից հետո արդեն ավելի խորանալով մենք ունեցանք շատ ցավալի միջադեպեր, գերեվարումներ, նաև այլ տիպի խախտումներ իրավունքների, էսկալացիաներ 21 թվականի նոյեմբեր, հետո 22 թվականի սեպտեմբեր և այդպես շարունակ, և նպատակը նաև այս հետադարձ ճանաչելու հենց դա է, բայց բացի հետադարձորեն ճանաչելուց նաև վավերացում է իրականացվում, այդ վավերացման նախագիծն է առաջարկվել, վավերացումը կարծում ենք հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետությանը ամբողջությամբ անդամակցել դատարանին, և միայն կարծում ենք այս փուլում իրավազորությունը լոկ ճանաչելով չենք կարողանա, ճիշտ չի լինի կամ սխալ մեսիջ կլինի, այսպես ասենք, թե միջազգային հանրությանը, թե նաև դատարանին, ու նաև կարծում ենք վավերացումը անհրաժեշտ նաև, այսպես ասած, Հայաստանի կողմից լրջություն նաև կցուցաբերի կանադրության մեջ նախատեսված արժեքներին համապատասխանելու կամ արժեքները ընդունելու և դրանց հիման վրա իր արտաքին քաղաքականությունը կազմակերպելու հանձնառությունը, այսպես ասեմ, որը կարծում եմ պակաս կարևոր չէ այս տրամաբանությամբ, և այդ պատճառով էլ առաջարկվում է երկու մասով թե վավերացում և թե իրավազորության ճանաչում։ Բնականաբար իրավազորության ճանաչման դեպքում հայտարարության տեքստը, որը արդեն կցված է նախագծին, որը կծանուցվի ֆրոնտումվի իհարկե, դա կմտնի ուժի մեջ և կսկսի արդեն բնականաբար գործել հետադարձորեն։ Վավերացման պարագայում, վավերացման դեպքում կանադրությամբ նախատեսված է կարծես թե 60-օրյա ժամկետ ծանուցումից հետո ուժի մեջ մտնելու համար, երբ որ ավարտվեն ներպետական բոլոր անհրաժեշտ գործընթացները վավերացման համար, դրա ծանուցումից հետո 60-օրյա ժամկետ անլրանալուց հետո նոր կանադրությունը կմտնի ուժի մեջ։ Սա կարծում եմ, ոնց որ ասած, հիմնական գծերով ներկայացրեցի կանադրությունը, կանադրության բովանդակությունը, նպատակները, թե ինչի համար է արվում այս, ինչի համար է բերվել այս նախագիծը, պարզ է, որ հիմնական թիրախը Ադրբեջանի կողմից կատարվող հանցագործությունների համար պատասխանատվության համար նոր, այսպես ասած, լրացուցիչ իրավական, միջազգային իրավական մեխանիզմ գործարկելն է, և նաև լրացուցիչ, այսպես ասեմ, կանխարգելիչ մեխանիզմ ունենալը Հայաստանի Հանրապետության համար, որը վստահ ենք, որ կստեղծի ևս մեկ լրացուցիչ իրավական կանխարգելիչ մեխանիզմ Հայաստանի Հանրապետության տարածքում կանադրության իրավազորությանը ենթակա ծանրագույն հանցագործությունների կատարումը կանխարգելելու տեսանկյունից։ Եվ կարծում ենք, սա պակաս կարևոր նպատակ չէ նաև ամենտանգային տեսանկյունից, որ պետք է դիտարկել, և նաև մի կարևոր հանգամանք, որ կարծում արժի հիշատակել,
այն հանգամանքն է, որ երբ որ Հայաստանի Հանրապետությունը վավերացնում է նմանատիպ միջազգային կարևորագույն փաստաթուղթ եւ ստանձնում է հանձնարարություններ, միջազգային պարտավորություններ ոչ միայն պատժելու, այլև բնականաբար Հայաստանի պետական քաղաքացիները պարտավորություն են ստացում բնականաբար նման դրամաբանության տակ չկատարելու նմանատիպ հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, մարդկայնության դեմ ողած հանցագործություններ, ցեղասպանության հանցագործություն։ Սա նաև կարծում եմ կարևոր նախադրյալ եւ կարևոր հանգամանք պայմանն է նաև այլ դրամաբանության, օրինակ շատ դեպքերում անվտանգային խնդիրների լուծման նպատակով կարող են լինել երկրներ, օրինակ, որ կարծում ենք, որ այս հանգամանքը կարևոր են, օրինակ, տարբեր տեսակի պաշտպանական համակարգերի դրամադրման դեպքում, օրինակ, զինատեսակների եւ այլ առևտրի դեպքում։ Եվ ես որովհետեւ սա կարևոր նաեւ, այսպես ասած, երկրորդային էֆեկտ կարող է ունենալ այդ ուղղությամբ, սա կարծում եմ արժի եւս հիշատակել եւ ընդգծել այս դրամանությունը։ Երևի այսքանը։